Ընտանիք, երեք տղաներս, Ամիոբանկ, Met Agency, ընկերներ, գրքեր, հոբիներ, ճամփորդություններ։ Մարդիկ ինձ շատ են հարցնում, ինչպես ես հասցնում այդ ամենը։ Անկեղծ լինեմ, չեմ հասցնում։ Կան օրեր, որ ակտիվ ներգրավում եմ գործերում, ղեկավարում են։ Կան օրեր, որ ուղղակի փորձում եմ հասցնել կարևոր անելիքներս։ Եղել է նաև այնպես, որ կորցրել եմ վերահսկելու զգացումը։ Հենց այդ ժամանակ էլ ուզած-չուզած սովորել եմ բալանսավորման արվեստը։ Սկսել եմ կառուցել թիմեր, որոնք ինձ լրացնում են։ Ես վաղուց արդեն դադարել եմ ձգտել կատարելության, քանի որ կատարելություն գոյություն չունի։ Այն, ինչ գոյություն ունի, դա ներկան է, ընտրությունը, իմանալը, թե ինչն է կարևոր հենց հիմա։ Եվ ես այդպես եմ հասցնում։ Ոչ թե ամեն ինչ, այլ այն ամենը, ինչը կարևոր է։